Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը բարի ուշ երեկո։ Նոյեմբերի 27-ին ժամը 21:23-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Ըստ տեղեկատվության հայկական կողմը կորուստներ չունի, նոյեմբերի 28-ի ժամը 8-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից էլ հայտնում են, որ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր Պաշտպանության բանակի ստորաբաժանումները նոյեմբերի 27-ի ժամը 19:35-ից նոյեմբերի 28-ի ժամը 8:10 ընկած ժամանակահատվածում կրակ են բացել Արցախի Հանրապետության Շուշիի, Մարտունու և Ասկերանի շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Նոյեմբերի 28-ին Ադրբեջանը հայկական կողմին է փոխանցել սեպտեմբերի 13-ից 14-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի պաշտպանության ժամանակ զոհված 13 հայ զինծառայողի մարմին։ Այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ նախորդին Արամ Խաչատրյան համերգասրահում ներկա է գտնվել Ռուսաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի բարեգործական համերգին, որը ղեկավարել է աշխարհահռչակ դիրիժոր Վլադիմիր Սպիվակովը։ Համերգի տոմսերից ստացված ողջ հասույթը կփոխանցվի զինվորի տուն վերականգնողական կենտրոնին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղել Ալբանիայի հանրապետության վարչապետ Էդի Ռամային անկախության օրվա արթիվ ուղերձում մասնավորապես ասված է։ Ալբանիայի Հանրապետության անկախության օրվա արթիվ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ անձամբ իմանունից ջերմ շնորհավորանքներ եւ լավագույն բարեմաղթանքներ եմ հղում ձեզ եւ Ալբանիայի ժողովրդին՝ մաղթելով առաջընթաց եւ բարգավաճում։ Հայաստանը կարեւորում է Ալբանիայի հետ համագործակցության զարգացումն ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերում։ Լիահույս եմ, որ համատեղ ջանքերով մենք կկարողանանք որակապես նոր մակարդակի բարձրացնել հայ-ալբանական միջպետական հարաբերությունները եւ ակտիվացնել քաղաքական երկխոսությունը ի շահ մեր երկրների եւ ժողովուրդների։ Կընտրեմ ձեր հետ գերազանցություն, խորին հարգանքի Սավաստիքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում անցկացվել է գերատեսչության 2022 թվականի գործունեության հաշվետվության քննարկում։ Խորհրդակցությանը մասնակցել են փոխվարչապետներ Մհեր Գրիգորյանը եւ Համբարձում Մաթեոսյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ֆինանսների նախարարի տեղակալ Վահե Հովանիսյանը, պետական վերահսկողության ծառայության ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը, վարչապետի աշխատակազմի պաշտոնյաներ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության աշխատակազմի ղեկավար կազմը պաշտոնատար այլ անձինք։ Նախարարությունների եւ գերատեսչությունների 2022 թվականի գործունեության արդյունքները ամփոփելու շրջանակներում այսօր մենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում ենք։ Ճիշտ է, տարին օրացույցային դեռ չի ավարտվել, բայց ըստ էության մենք այսօր արդեն կարող ենք ամփոփել արդյունքները, որովհետեւ այն ինչ պետք է առաջիկա ամսվա ընթացքում տեղ ունենա, արդեն պիտի պլանավորված եւ ընթացքի մեջ լինի։ Պետական եկամուտների կոմիտեն հիշեցնում է, որ ֆիզիկական անձանց կողմից անշարժ գույքի վարձակալության դիմաց ստացված եկամուտները ենթակա են հարկման։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ֆիզիկական անձանց կողմից անշարժ գույքի վարձակալության դիմաց ստացված եկամուտները ենթակա են հարկման։ Եթե դուք որպես ֆիզիկական անձ ձեր անշարժ գույքը, օրինակ բնակարանը կամ ավտոտնակը, հանձնում եք վարձակալության, ապա պարտավոր եք իմանալ, որ պետք է կնքեք վարձակալության պայմանագիրը։ Հիշեք, անշարժ գույքի վարձակալության պայմանագրի ստակող իրավունքները ենթակա են պետական գրանցման։ Կարևոր է իմանալ, որ որպես ֆիզիկական անձ ձեր կողմից անշարժ գույքի վարձակալության գործարքների դիմաց ստացված եկամուտները ենթակա են հարկման եկամուտային հարկով։ Իսկ որքան է եկամուտային հարկի դույքաչափը և երբ պետք է կատարել վճարումը պետական բյուջե։ Դուք որպես ֆիզիկական անձ հարկային տարվա ընթացքում, այսինքն հունվարի 1-ից դեկտեմբերի 31-ը ներառյալ, պետք է հաշվարկեք և պետական բյուջե վճարեք եկամուտային հարկ։ Գույքի վարձակալությունից ստացված վարձավճարներից 10% դույքաչափով, մինչև հաջորդ տարվա ապրիլի 20-ը ներառյալ։ Օրինակ, եթե տվյալ տարվա հուլիսի 1-ից վարձակալությամբ եք տրամադրել ձեր բնակարանը մեկ այլ ֆիզիկական անձի և վարձակալության պայմանագրի համաձայն վարձակալության արժեքը կազմում է ամսական 150 000 դրամ, ապա հաշվարկում եք այդ հարկային տարվա ընթացքում ստացված վարձավճարների հանրագումարը, որը կազմում է 900 000 դրամ և վճարում եկամտային հարկ, այդ գումարի 10% չափով 90 000 դրամ։
նշեք, յուրաքանչյուր հարկային տարվա համար հաշվարկված եկամտային հարկը վճարում եք պետական բյուջե, մինչև հաջորդ տարվա ապրիլի 29 արյան։ Հարկի վճարումը սահմանված ժամկետից ու 16-րդ դեպքում սահմանված է պատասխանատվություն։ Ժամկետանց յուրաքանչյուր օրվա համար հարկ վճարող վճարում է տույժ 0.4%-ի չափով։ Ինչպես վճարել եկամտային հարկը։ Անշարժ գույքի վարձակալությունից ստացված եկամուտներից անհրաժեշտ է վճարել եկամտային հարկը գանձապետական միասնական հաշվին։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտե։ Մոնթե Մելքոնյանը կդառնար 65 տարեկան, ազգային հերոսի ու լեգենդար հրամանատարի տարեդարձը նշել են սեփական անունը կրող ռազմամարզական վարժարանում։ Մանրամասնում են Զինուժի իմ գործընկերները։ Ողջույն ձեզ։ Ողջույն բարով գեներալ։ Ազգային հերոսի Փարայեղ զորահրամանատարի 65-ամյակին նվիրված հանդիսությունը մեկնարկում է զինվորական կարգով, օրհներով։ Մոնթե Մելքոնյանի տարեդարձը իր անունը կրող ռազմամարզական վարժանում տոնի վերածելու լավագույն առիթներից է։ Այսօրը հիշում են հայրենիքին նվիրյալին, նրա սխրանքներն ու պատգամները։ Իս Մոնթենից իր անունը, որ այդ վարժանում է սովորում, արդեն մեծ հպարտություն է արտացնում քո մեջ։ Հետագայում արդեն թե որտեղ որ շարունակես ինստինկտյան քո հպարտությունը մեծանում, որ դու Մոնթեից ես, Մոնթեական ես։ Ազգային հերոսի կենսագրությամբ ու հայրենասիրությամբ են սաները դիմել այս բացառիկ կրթահամալիր, հանձնել քննություններն ու անցել դասերին։ Ամեն ինչն էլ հետաքրքիր է ստեղ, սկսած առավոտյան ֆիզոից, ֆիզպատրաստությունից, վերջացած անվանականչով ամեն ինչն էլ շատ հետաքրքիր է անցնում, որ ամեն ինչ արվում է ռեժիմով, արդեն ինքը դաստիարակում այլ էս ասած ապագա սպային։ Մանկուց երազել է այստեղ ընդունվել և սիրել է ռազմական գործը։ Լավագույն միջոցը Մոնթե Մելքոնյանի անվան ռազմական վարժարաններ։ Այստեղ սովորելու եմ գերազանց, որ ապագայում դառնամ նախառաջինը լավ մարդ իմ երկրի Հայաստանի Հանրապետության համար և երկրորդն է լավագույն սպա զինված ուժերի համար։ Մոնթեական լինելը պարզապես աշակերտի կարգավիճակ չէ, բոլոր սովորողներն են համոզվել ու գիտակցում։ Մոնթեի անվան վարժանում ուսանելն արդեն իսկ գաղափարախոսություն է, արդեն իսկ զինվորագրում է ծառայություն հայրենիքին։ Բոլորս էլ մեր մեջ պիտի մեր ուսերին վերցնենք հայրենիքի պաշտպանելու անձնվեր գործը, որովհետև եթե ես ասեմ ես չանեմ այն մյուսը անի, ինքն էլ տենց կմտածի։ Ուսուցչական կազմը շատ ուշադիր է մեր հանդեպ ու պահանջում են իրենց տված ցանկացած դասերը, որ պետք է մենք պատրաստ լինենք դասերին։ Ու առավելություն կարամ նշեմ նաև, որ ռազմական թեկումով է շարունակելուց, եթե մենք գնանք բուհ ռազմական, մենք կարողանանք, արդեն գիտենք, ռազմական կյանքին ծանոթ ենք որոշ չափով, կարողանանք ավելի հեշտ հարմարվել։ Ռազմամարզական այս վարժարան դիմում ու ակտիվորեն սովորում են նաև աղջիկները։ Այս տարի դիմելու հաջողությամբ ընդունվել է Դիանան, խմբի գերազանցիկներից մեկը։ Ես Մոնթե Մելքոնյանի մասին իմացել, վարժարանի մասին իմացել եմ Զինուժով, այդտեղից էլ որոշել եմ, որ պետքական վարժարան աղջիկների համար ամենտեղ հարմար է, որովհետև թե ուսուցիչները, թե երեխաները ընդհանուր, տղաները աղջիկներին շատ լավ են վերաբերվում։ Զինվորական գործի նկատմամբ սերն ու ձգտումը մեծ էր այստեղ իրականություն դառնալու ճանապարհին է, արդեն գրեթե ընտրել է ուղղությունը, օթային սահմանի անվտանգություն, մնում է մասնագիտացման հարցում կողմնորոշվի։ Շարունակելու եմ իմ գործը, կամ Ղամփերյանցի անվան, կամ ՀՈՊ-ը, կամ ԱԹՍ-ն, ինժեներական բաժինը։ Այս բոլոր կուրսանտներին ողջունում, շնորհավորում և բարի երթ եմ մաղթում զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Գեներալ Մայոր Ասլյանն ընդգծում է, Մոնթեն հայրենիքի ամենանվիրյալ զավակներից է և բոլորը պետք է ձգտեն ապրել ու պահել հայրենիքը հերոսի նման։ Այս վարժարանը Մոնթեի գործի շարունակականության փայլուն վկայությունն է, եթե կուզեք նրա խորհրդանիշը։ Վարժարանն ու ինսաները պետք է լինեն այդպիսին, առաջինն ամեն ինչում և ամենուր։ Մեր պետությունն ամեն ինչ անում է, որ ժամանակակից պահանջներին համապատասխան պայմաններ ապահովի վարժարանի սաների համար։ Մնում է, որ դուք սիրելի սաներ, հետևողականորեն և ճանաչելի կերպով զինվեք գիտելիքով, կոպեք ձեր կամքը, ինչն անհրաժեշտ է լինելու մեր երկրի և ժողովրդի համար ամենավճռական պահերին։ Վարժանի տնօրինությունը սաներից գոհ է, թվարկում է այն ձեռքբերումները, որոնք ունեցել են այս տարիների ընթացքում, այն հաջողություններն ու հաղթանակները, որոնք գրանցել են իրենց սաները ուսումնառության տարիներին։ Առաջին անգամ մի հոգի վարժանից հաջողությամբ հանձնել առաջին փուլի քննությունները և մեկնելու է West Point Միացյալ Նահանգների վարժարան, սա արդեն բավականին մեծ ցուցանիշ է։ Միջազգային
olimpiadanerin մասնակցում ենք, տեղական olimpiadanerin հանրապետական, շրջանային, մարզային, բավականին մեծ հաջողություններ ենք արձանագրել. Կրթահամալիրը տեսական, գործնական, մարզական դասերի մի ամբողջ ծրագիր ունի։ Առաջնորդվում են մեկ կարևոր պայմանով՝ սովորել և սովորել բարձր առաջադիմությամբ։ Գիտելիքը կարևոր է, ֆիզպատրաստությունը նույնքան կարևոր։ Տեղի ունենալով մենք ենք կազմակերպում Մոնթե Մելքոնյանի անվան ըմբշամարտի հանրապետական մրցում, որին 20 հոգի մասնակցում են միայն վարժանից, հաջորդ շաբաթ Մոնթե Մելքոնյանի անվան բրոնզկամարտի մրցում նորից հանրապետական, որին մասնակցում են մոտավորապես ևս 20 սան, հաջողությունները ակնհայտ են։ Շարահրապարակում սաները ցուցադրում են վերջին 3 ամիսներին ձեռք բերած փորձն ու կարողությունը։ Սա հիմնական վարժությունների ընդհանուր մի մասն է։ Եվ առաջին հանդիսավոր երթը սաների համար պատմական իրադարձություն է, անցնել ղեկավար կազմի առջևով, զինվորական կարգով և պատվի առնելով։ Մոնթեականների շարքերը համալրած սաները ևս մեկ կարևոր առաքելություն ունեն՝ հերոսի ծննդյան օրը նրա արձանի դիմաց հանդիսավոր խոստում տալու, բարեխիղճ ուսումնառության ու հայրենիքի անմնացորդ ծառայելու մասին։ Լինել ազնիվ, խիզախ և կարգապահ, դառնալ հայոց ազգային բանակի արժանի սպա, բարձր պահել Մոնթեի վեհանունը, ջանք չենք խնայելու կատարելու խոստումը և արժանի լինելու մեր փառավոր հերոսների գործը շարունակելու, իբարս մեր ժողովրդի և Հայաստանի Հանրապետության, խոստանում ենք! Խոստանում ենք! Խոստանում ենք! Խոստանում ենք! Դավիթ Դավթյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին։ Նոյեմբերի 21-ից 27-ը Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 106 նոր դեպք, առողջացել է 123 բուժառու, գրանցվել է մահվան 1 դեպք, այս պահին փաստացի բուժում է ստանում 301 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 3,235,175 թեստավորում։ Ավելի քիչ ծախս, բայց շատ ու որակյալ արտադրանք, Հայաստանում ձկնաբուծական ընկերությունները ռեկորդային ցուցանիշներ են արձանագրել, պատմում են կառավարության իմ գործընկերները։ Արարատյան ավազանի քաղցրահամ ջրերում բուծվող ձկները ոչ միայն որակով են մրցակցային, նաև լավ քաշ են հավաքում, իշխանը մինչև 3 կիլոգրամ։ Այս տնտեսությունը բացառապես իշխան է արտադրում, գործում է արդեն 6 տարի, ամեն տարի նոր ներդրումներ են անում, նոր որակ ու ծավալ ապահովում։ Ներքի տարիներին հասել ենք 500-600, այս տարի նախատեսում է 700 տոննա ապրանքային իշխանի արտադրություն, 99% գնում է արդանում։ Նույն ծավալի ջրում ավելի քիչ ծախսով, բայց ավելի շատ ու որակով ձուկ ստանալ օգնում են ջրախնայող համակարգերը, եվրոպական արտադրության հատուկ ճնշակայանները ձեռք են բերել վերջին 1 տարում։ Օդամղիչ համակարգը ջուրը հարստացնում է թթվածնով, հոսք տարագացնում։ Միայն ժամանակ այս մի համակարգում 24-ից 26 տոննա ձուկ ենք պահպանում։ Եթե այս տեխնոլոգիան չլիներ, մենք այս նույն քանակի ձուկը կարդադրեինք մի վայրկյանում 60 լիտր ջրով, իսկ այս տեխնոլոգիայի շնորհիվ արդադրում ենք 20 լիտր ջրով։ Գործի արդյունավետությունը բարձրացնել, նոր սարքավորումներ ձեռք բերել, լիզինգի ծրագրով են նաև կարողացել պետությունն աջակցել է վերազինել նաև խավիարի արտադրամասը, արդեն դրամաշնորով 25 միլիոն դրամ։ Գումարը կրկնապատկել են համաֆինանսավորմամբ և կրկնապատկել խավիարի արտադրության ծավալը։ Արդադրում ենք մոտավոր 20-ից 30 տոննա խավիար, ստաբիլ, որը ռուսական շուկայում ընդունված արդեն ճանաչված բրենդ է, նաև հայկական շուկայում ունենք սպառում։ Հայաստանում արտադրվող ձկան ու ձկնամթերքի պահանջարկը մեծ է, հատկապես ԵԱՏՄ շուկայում, ԱՄՆ և Վրաստանն էլ արտահանում ունենք։ Դրսի պահանջարկի թելադրանքով են նաև տեղական ձկնաբույծները տարեստարի ձգտում նոր ծավալների։ 2021 թվականին մենք ունեցել ենք շուրջ 19,700 տոննա արդյունագործական ձկան արտադրության ծավալներ, 22 թվականին ունենք ռեկորդային ցուցանիշ, սպասվում է շուրջ 25,000 տոննա։ Հայաստանում այսօր գործում է մոտ 155 ձկնաբուծական տնտեսություն, բուծվող տեսականիում հիմնականում թառափազգի, իշխանազգի, կարպազգիներ են։ Պետությունը բաց է առաջարկով ջր օգտագործման գործող թույլտվությունների սահմաններում աջակցել ավելացնելու ձկան արտադրության ծավալները, բարելավել ապրանքի որակական հատկանիշները։ Տնտեսվարողները կարող են մինչև 1 միլիարդ դրամի սահմաններում օգտվել լիզինգի ծրագրից, այն տնտեսվարողը, որը
սարքավորումը ձեռք է բերում ձկան ջրախնայողական մեխանիզմների նպատակով 20% կանխավճարի 10%-ը պետությունը նույնպես հետ վերադարձ է իրականացնում։ Փոքր միջին ձկնաբուծական տնտեսությունների համար էլ հասանել են գյուղատնտեսական սուբսիդավորվող վարկերը, 100-ից ավելին արդեն օգտվել են հնարավորությունից հիմնականում ներդրումներն ուղղել բեղմնավորված ձկնկիթի ձեռքբերմանը տնտեսություններն ընդլայնելուն։ Իդեպ, եթե նախկինում մայրական կազմի համալրման համար բեղմնավորված ձկնկիթի մոտ 85%-ը ներկրվել է, հիմա արդեն պահանջարկի 50%-ը տեղական արտադրողներն են ապահովում։ Աճել են նաև ձկանկերի արտադրության ծավալները, տեղական առաջարկը պահանջարկի 60%-ն է արդեն փակում նախկին 30-ի փոխարեն։ Լարսի անցակետում օրեր ու շաբաթներ շարունակ բեռնատարների կուտակումներ են Հայաստանից Ռուսաստանի Դաշնություն գյուղ մթերք տեղափոխող բեռնատարներում մթերքի զգալի մասը փչանում է։ Ինչ լուրջ վնասներ է կրում գյուղատնտեսության ոլորտն ու մթերքի քանի տոկոսն ենք կորցրել։ Մանրամասնել է Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը Անի Մնացականյանի տեսանյութում։ Լարսի անցակետի խցանման պատճառով օրեր շարունակ բեռնատարները Վրաստանի տարածքում են։ Իրավիճակով պայմանավորված բարենային շուկայում արդեն իսկ թանկացումներ են նկատվում, իսկ տնտեսվարողները աճեցրած բերքը ռեալիզացնել չեն կարողանում, ինչը գյուղատնտեսության ոլորտի հիմնական խնդիրներից է։ Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանի խոսքով չի բացառվում, որ արտահանող ընկերությունները սննկանան։ Դա միշտ է լինելու, քանի որ կոնկրետ լարսով լուրջ անձնավորություն չունենք, որը զբաղվի։ Միգուցե դպտի հինակետ դնենք հայկական, միգուցե համատը, տեսեք մի կողմից Պուտինը գալի գնում է Հայաստան, բայց այդ հարցը չգիտեմ բարձրացվել է թե չէ։ Խնդիրը նաև մեր մեջ է, ասում է Բերբերյանը, հարցադրում, ինչու վրացական մեքենաները անխոչնդոտ գնում գալիս են, հայկական մեքենաներն օրերով շարված են։ Ինչ էկոնոմիկայի նախարարությունը պետք է զբաղվի լարսով։ Անդարման չէ։ Դրա համար տրանսպորտի կա, տարածքային կա և վերջապես անձնական հարաբերություններ կա Ռուսաստանի Դաշնության հետ, նախարարը նախարարի հետ, այդ հարցը ոնց չի լուծվում։ Գյուղատնտեսության ոլորտը ըստ նրա տարեց տարի անկում է գրանցում, այս տարի բավական մեծ թվով խաղող կորցրեցինք, նշում է մասնագետը, խաղողի հիմնական բերքը մնաց այգիներում։ Այսօր հաշվարկներ ենք անում, խոսքը գնում է մոտ բերքի 10%-ը կորցրել ենք։ Ինչևից է, համդեզ դա լուրջ քանակությունը։ Մեր ունեցած տվյալներով մոտ 7000 տոննա, 7-8000 տոննա կորցրել ենք։ Դե ինչևից է, հենա գյուղացին այգին է քանդում արդեն։ Ինքնարժեքը չի փակում, որ այգին պետք է քանդի։ Թանկացումներն առաջին հերթին հարվածել են գյուղացու գրպանին, 3 անգամ թանկացել է պարարտանյութը դիզվառելիքը, բայց գյուղացին խաղողը մթերում է 100 դրամով։ Սա լուրջ խնդիր է, մատնանշում է Բերբերյանը։ Կարտոֆիլա գործները, քանի որ ավելի տեղյակ մարդիկ են և նրանց տեղեկացրեցին գարնանը, որ ինքնարժեքը պետք է բարձրանա, այսօր եթե 70 դրամ էր ինքնարժեքը կարտոֆիլի, հա, ուրեմն այսօր դարերը 120 դրամ համարյա։ Այնպես որ 200 դրամից ճիշտ, բանդերը շահույթը, բա այնպես կարծում գարդանը էլի կբարձրանա, որտեղ քիչ են կարտադրել, բայց արտանումներ էլ կանենք Ռուսաստանի Դաշնություն, կարծում եմ կմոտենա 500 դրամին։ Այն կարտոֆիլագործները ես տարի, որ կարողացան մասնակցել Հայաստան-Ռուսաստան ծրագրին արտանումների, հա, հավատացեք, որ ոչ մի վարկի կարիք չունեցան, այսինքն գումար աշխատեցին, այսօրվա դրույթով համարյա թե չունենք արտանում, որտեղ ներքին շուկայում գները լավ է, գյուղացին գողա, այնպես որ դեռ արտահանում չունենք, բայց կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը կամ ասենք թե Վրաստանը, ինչի՞ չէ, Վրաստանից Ադրբեջան, ինչի՞ չէ, որտեղ այդ կարտոֆիլը Ադրբեջանն էլ չունի, ուշահասի մասին է խոսքը, բելոռուսական կարտոֆիլը բանի պետ չի, այդ չարաբաստիկ հիվանդություններով իրանց, հա, Ռուսաստանը գիտեք զբաղված է կարտոֆիլի արտադրությունը որոնց են։ Մենք հացատիկի խնդիր չենք ունենա։ Չենք ունենա, որովհետև այն մեխանիզմները, որ դրված է, դեռ այդ ծորենը կգա։ Այսինքն ավելի շատ ալյուր է գալի, եթե մենք մի քանի տարի առաջ 90%-ը ծորեն էինք ներկրում, 10%-ը ալյուր, հիմա հակառակն է, 10%-ը, ուրեմն ծորենը 90%-ը ալյուր են ներկրում։ Գարնանը Նիդերլանդներից մեծ քանակությամբ բարձր որակի սերմեր կներկրվեն Հայաստան, ըստ մասնագետի կարտոֆիլի խնդիր չենք ունենա, արտահանում դեռևս չկա, ձմռանը կլինի, նշում է Բերբերյանն ու հավելում թանկացումն անխուսափելի է, հունվարից հետո գները անպիչապ կբարձրանան։ Անի Մնացականյան, Ժորհով Սեփյան, Իրական լուրեր։ Շ
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասն անդրադարձել է կազմակերպության Երևանյան հանդիպմանը եւ Հայաստանի վերաբերյալ քննարկումներին Երևանում հատուկ ուշադրություն է դարձվել իրավիճակին ինչպես գլոբալ, այնպես էլ ՀԱՊԿ-ի պատասխանատվության ոլորտում այն միտումները, որոնք այժմ ձևավորվում են Կովկասյան տարածաշրջանում, զգուշավոր լավատեսությունը ներշնչում բոլոր մասնակիցների ուշադրության կենտրոնում տարածաշրջանում խաղաղության հասնելն է, այս ճանապարհով գնում են տարածաշրջանի երկրները, ինչը շատ լավ է, բայց մյուս կողմից իրավիճակը շատ ծանր է, հատկապես Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին, որտեղ գրեթե ամեն օր փոխհրաձգություններ են տեղի ունենում, նույնիսկ այն ժամանակ, երբ մենք այնտեղ էինք։ Միակ բանը, որին հնարավոր չեղավ հասնել, այնտեղ ստեղծված իրավիճակի համախմբված գնահատականներ, ասել է Ստանիսլավ Զասը ՕՆՏ-ի հետ հարցազրույցում։ Միջազգային անցուդարձն առավել մանրամասն կներկայացնի իմ գործընկեր Լուսինե Ղարսյանը, խնդրեմ Լուսինե։ Շնորհակալ եմ։ Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը իր Թվիտերյան միկրոբլոգում անդրադարձել է վերջերս Ադրբեջան կատարած այցին եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման խնդիրներին։ Կլարը նշել է, որ առանձնացրել է մի քանի կարևոր պարտավորություն, որոնք Ադրբեջանի նախագահի կողմից պետք է կատարվեն։ Նա կոչ է արել Հայաստանի եւ Ադրբեջանի անհրաժեշտ զսպվածություն եւ ուժեղ քաղաքական կամք դրսեւորել համապարփակ կարգավորման հասնելու եւ լարվածությունը թուլացնելու համար։ Ռաբաթում նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 3-ը կանցկացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության հարցերով միջկառավարական կոմիտեի 17-րդ նստաշրջանը։ Կոմիտեի կազմում 24 անդամ պետություն է, դրա կարևոր գործառույթներից անդամ պետությունների ներկայացրած հայտերի առնչությամբ վերջնական որոշում կայացնելը։ Նստաշրջանին մասնակցում է աշխարհի 125 երկրի ավելի քան 1000 ներկայացուցիչ, այդ թվում կոնվենցիային միացած անդամ երկրների, ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո գործող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, դիտորդներ, ինչպես նաև տարբեր երկրների լրատվամիջոցներ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը անդրադառնալով մի շարք պետությունների, այդ թվում Վատիկանի նախաձեռնությունները, որոնք պատրաստ են հարթակ դրամադրել Ուկրաինայի հետ բանակցությունների համար, հայտարարել է, որ ներկա իրավիճակում այդ առաջարկությունները չեն կարող ընդունվել Կիևի դիրքորոշման պատճառով։ Մոսկվայում հանդիպել են Ղազախստանի եւ Ռուսաստանի նախագահներ Կասիմ Ժոմարտ Տոկաևն ու Վլադիմիր Պուտինը։ Այս Տոկաևի վերընտրվելուց հետո առանձնահատուկ նշանակություն ունի եւ ընդգծում է երկու երկրների հարաբերությունների բնույթը, ասել է Վլադիմիր Պուտինը, հավելելով, որ բարձր է գնահատում երկու երկրների միջև բարեկամական կապերը։ Պուտինը նաեւ նշել է, որ Ռուսաստանը եղել եւ մնում է Ղազախստանի տնտեսական ամենամեծ ներդրողը։ Սիրիայի հյուսիսարևելքում գտնվող Միացյալ Նահանգների պարեկային բազան կրկին հրթիռակոծվել է, սա երրորդ նման հարձակումն է վերջին 9 օրվա ընթացքում։ Այս մասին հայտնել են Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարությունից։ Նշենք, որ հարյուրավոր ամերիկացի զինվորականներ դեռևս գտնվում են Սիրիայում իսլամական պետության դեմ պայքարի շրջանակներում։ Թուրքիան ասում է, որ թիրախավորում է Եվրամիության եւ Միացյալ Նահանգների կողմից ահաբեկչական ճանաչված Քրդստանի աշխատավորական կուսակցության թիկունքային հենակետերը եւ Սիրիայի քրդական ժողովրդական պաշտպանության ջոկատները, երկու քրդական խմբավորումներն էլ հերքել են Ստամբուլի հարձակման պատասխանատվությունը։ Հորդարատ անձրևների հետևանքով առաջացած ցեխի եւ բեկորների ալիքը ավերել է իտալական Իսկիա կղզու հյուսիսում գտնվող Կազամիցիոլա Տերմե փոքրիկ քաղաքը, որը գտնվում է Նեապոլի ափին։ Իտալիայի կառավարությունը արտակարգ դրություն է հայտարարել Իսկիայի նահանգում, 7 մարդ զոհվել է, 5-ը համարվում են անհետ կորած։ Ուժգին սելավի եւ քարաթափման հետևանքով ջախջախվել են մեքենաներ եւ ավտոբուսներ, որոնք ամենուր են։ Մարդիկ փորձում են մաքրել տների ու խանութների մուտքը։ Երկրի կառավարությունը վնասի չափը գնահատել է 2 միլիոն եվրո։ Այսքանն էին միջազգային նորությունները, Յուրա, սակայն մինչև ավարտելը սպորտային մեկ նորություն եմ ուզում հայտնել։ Քաթարի աշխարհի գավաթի խաղարկությունում Մարոկկոյի հաղթանակից հետո Բելգիայում եւ Նիդերլանդներում տեղի են ունեցել անկարգություններ, որից հետո 20 մարդ ձերբակալվել է։ Տասնյակ անկարգություններ են կատարվել, վանդալիզմի են ենթարկվել մեքենաները, էլեկտրական սկուտերները, որոնցից մի քանիսը նաեւ հրկիզվել են։ Ոստիկանությունը ջրցան մեքենաներ եւ արցունքաբեր գազը կիրառել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ավելի վաղ Քրիստինա Ագիլերայի Հայաստանում համերգային ծրագրով հանդես գալու լուրերը հաստատվեցին, նշանակվեց համերգի օրն ու բացվեց տոմսերի վաճառքը, վաճառվեցին հազարավոր տոմսեր Հայաստանում ու արտերկրում։ Հոկտեմբերի 22-ին նախատեսված համերգն այդպես էլ չկայացավ։ Ինչու եւ ինչ փուլում է տոմսերի վերադարձը, հարցի պատասխանի հետքերով գնացել է իմ գործընկեր Զարա Ղազարյանը։
Ինչ եղավ Քրիստինա Ագիլերայի Հայաստան գալը վաճառված տոմսերի վերադարձն ու ինչպես երկչուհին արձագանքեց համերգը հետաձգելու հայկական կողմի առաջարկին։ Հարցերի հետքերով գնացել ենք զրուցել հայապարատոնի հիմնադիր Սոնա Հովանիսյանի հետ։ Փառատոն, որի շրջանակում էլ երկչուհին ժամանելու էր Հայաստան։ Համերգը հետաձգելու որոշումը կայացրել են հայ-ադրբեջանական սահմանի լարվածության լուրերին զուգահեռ։ Չեն երկմտել ոչ մի վայրկյան, ասում է Սոնա Հովանիսյանը։ Գիտակցել են այն հսկայական աշխատանքը, որն արված է եղել, մինչ այդ ու ոչ պակաս գալի աշխատանքը, որը պարտավորված էին լինելու անել արդեն համերգը հետաձգելու որոշումից հետո։ Հոկտեմբերի 22-ին նշանակվեց այդ ոգևորված առաջին մասից հետո երկրորդ համերգը աշնանային, որը մեծ գերաստղ Քրիստինա Ագիլերան է, և մենք բացեցինք տոմսի վաճառքը, եթե չեմ սխալվում, օգոստոսի 29-ին, ցավոք այդ պատերազմական տհաճ իրավիճակը, որ ստեղծվեց, ամսի 12-ից էր, և այդ օրվանից ի վեր մենք ընդհանրապես չգովազդեցինք համերգը։ Այսինքն դա բարոյական տեսանկյունից շատ սխալ էր, երբ մենք ստանում ենք լուրեր զոհերի, գերիների մասին, ու այդ տրամադրության մեջ ոչ մենք, ոչ մեր ազգը ի վիճակի չէր լսել ուրախ համերգի գովազդ։ Հենց որ այդ դեպքը պատահեց, արդեն հարձակումը եղավ Ադրբեջանի, մեծ շոկ էր և մեզ համար, և մասնակիցների համար, ու մենք մի անգամից որոշումը կայացրեցինք, որ չենք կարող, ու հենց այդ օրվանից էլ գովազդ չի եղել Ագիլերայի, բայց մեր որոշումը և մենեջմենտի դիրքորոշումը, դրանք տարբեր բաներ էին։ Այն, որ մենք ներքուստ որոշում ունենք, դա չէր նշանակում, որ մենք իրավունք ունենք այդ համերգը տեղափոխելու։ Բավականին ժամանակ պահանջվեց, որպեսզի արտիստի մենեջմենտին դա բացատրենք, իրավիճակը, որտեղ իրանց համար շատ մեծ նեղություն էր համերգը տեղափոխել իրականում։ Թե ավելի հստակ ինչպես են ձևակերպել համերգը հետաձգելու առաջարկը, Սոնա Հովանիսյանը մանրամասնում է։ Գրել ենք, որ մեր քաղաքացիները և մենք բոլորս այն հոգեվիճակի մեջ ենք, այն տրամադրության մեջ ենք, որ չենք կարող համերգը գովազդել և ընթացք տալ, պիտի ժամանակ անցնի, որպեսզի այս պատերազմական լուրերը և պատերազմական իրավիճակը դադարի։ Երկչուհու թիմի հետ բանակցել են մոտ 1 ամիս, եկել ընդհանուր հայտարարի ու փոխհատուցել նաև աստղի թիմին հասցված ֆինանսական վնասը։ Անկախ ամեն ինչի հաջողվել է վերջնական որոշում կայացնել արդեն ավելի ուշ Ագիլերան իր սոցեջում թեմայի վերաբերյալ հայտարարություններ արել։ Արդեն գնել էին 50-ի չափ, դա մեծ շոու է, 50 մարդ է գալիս։ Գնել էին բոլոր ինքնաթիռի տոմսերը, իրենք վարձել էին ինքնաթիռը։ Հետո մենք այդ ամբողջ թղթաբանությունը նայեցինք, հստակ վճարած էր ամեն ինչ։ Իսկ ձեր կողմից շրջտուկանքներ ստիպված եղաք վճարել։ Այո, ամբողջ ինքնաթիռի տոմսերի փոփոխությունը դա մեր հոգն էր, որտեղ դա իրենց հետ կապ չուներ։ Մենք կարողացանք իրենց հետ ընդհանուր այդպես հայտարարի գալ, որպեսզի համերգը լինի, հիմա այս պահին գարունն է քննարկվում 23 թվականի։ Մենք համերգը չեղյալ չենք համարել, և ուրախ եմ, որ իրենց մենեջմենտն էլ էջի վրա դրեց, որ կարծեմ նախադասությունը այսպես է սկսվում, որ մենք ամեն ջանք գործադրում ենք, որպեսզի նոր օրը շուտ հայտարարենք։ Ոչ պաշտոնապես, բայց իրականում քննարկվում է հիմա ապրիլին վերջին շաբաթը։ Վաճառված են եղել հազարավոր տոմսեր, նշվում է, որ համերգը ոչ թե չեղարկվել, այլ հետաձգվել է տոմսերի ճակատագրի ու դրանց հետադարձի ընթացքի մասին։ Հարկը ընդգծել, որ տոմսերի զգալի մասը գնել են արտերկրից, ինչ փուլում է գնված տոմսերի գումարների փոխհատուցումը։ Այդ պրոցեսը մի քիչ դանդաղ գնաց, որովհետև մոտ 5-6 հարթակ էին վաճառել, և իրենք պատրաստ չէին այդ պահին տեխնիկապես այդ ամեն ինչը արագ կազմակերպելու։ Մի քանի հարթակ արդեն լիովին վերադարձի իրականացրել են, իրենք այլևս տոմս չունեն վերադարձնելու, բոլոր են մարդկանց, ովքեր ցանկացել են, որտեվ իմ պատկերացումով, ինչքան որ ես թվերին տեղյակ եմ, բոլորը չի որ վերադարձնում են, որովհետև հստակ սպասում են օրվան։ Կային շատ շատերը Ղազախստանից, Ռուսաստանից, որոնց քարտերին դժվար էր, մանավանդ ռուսական քարտերին։ Այդ ամբողջը սպասարկվեց, վերջացվեց այդ պրոցեսը, և ես ձեզ ասեմ, օրինակ կոմենտներ կան, որ այդքան բողոքում են մարդիկ, հազարավոր մարդիկ վերադարձ ստանում են, բայց իրենք երբեք չեն գրում դրա մասին։ Այնտեղ կարող է 60 հոգի գրի, ու դա իհարկե տհաճ մթնոլորտ ստեղծի։ Այն մարդիկ, որ դեռ չեն հասցել ստանալ, իրանք էին բողոքում, բայց շուտով բոլորը արդեն կստանան, կվերջանա, ովքեր որ ուզեցել են վերադարձնել, որտեվ ես գիտեմ մարդիկ, որոնք էլ գրում են, իսկ կարելի է գնենք, ուզում ենք սպասեք, համբերեք։ Այս ամենի համատեքստում նաև քննարկումներ եղան, թե արտիստն ինքն է հրաժարվել ժամանել Հայաստան, ելնելով ներկայիս իրավիճակից ու այդ ընթացքում սահմանային լարվածությունից։ Դա մեր համակարգախացիների ֆանտազիան է, որտեվ մենք մի ամիս համոզել ենք, որ իրանք փոխեն այդ համերգը։ Իրենք մինչև վերջել, ասենք, այնպես չի, որ հստակ պատկերացնում են, որ մեր մոտ ֆորս մաժոր է։
իրանց համար որևէ վտանգ, որևէ վախ ընդհանրապես չի եղել։ Պարզապես խնդրանք եղել մեր հոգեվիճակը, մեր լուրերը վատ հարգելու, որի վիճակի չենք ուրախ համերգանել հիմա, դա ժամանակավոր բան է, դա 1-2 ամսվա բան է։ Եթե համերգը հոկտեմբերին է, դեպքերը սեպտեմբերին են, պարզ չի, որ շատ մոտ է իրար։ Կարծում եմ, որ ճիշտ ենք արել, տեսեք ամառը ինչքան ուրախ անցան համերգները, ես հիմա որ լուսանկարները նայում եմ, խենթ են մարդկանց դեմքերը, գիտեք, իրանց կորցրած, չգիտեմ, ոնց որ ուրիշ աշխարհի մեջ։ Մենք այդ հոգեվիճակը չենք կարա ստանայինք այս վիճակով, իմաց չուներ։ Հիշեցնեմ, Հայան նոր նախագիծը, որի շրջանակում ամռանը Հայաստանում համերգով հանդես եկավ Զազը, 50 Cent-ն ու Led Zeppelin Symphonic նախագիծը։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։ Եվ որվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 2-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կնվազի 5-ից 7 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։